Estuario de Atures. Yes. Aburelen meta aşkadelen medaksi kurdaranu kombinatu mare dişur. Karosun ne gidari? Tasmin dali çapun aşkadelen ksanun dali aşkadelen kimyaka laboratuvar. Ustatelen Açki problemlerov ustatelen yegros kompi haşvantam. Mi açkes bolorov inchi desnu megnen 10-20%. Ու այդքանից հետո այս տարիքին որտաշ 4 տարեկանից աշխատել են հիմա ինձ ընդհանրը դալիս են 54,000 ռուբլի դրամ եւ 18,000 է նվաստ 100 հատ սրվակայանակ բաների վրա այդ բոլորը տեղա ես չգիտեմ այդ տեղերը առնեմ Abrem, Teynç Hanem. Ay ismi Azarkar. Yot Azar İnkar Dramasa. Esmege Yergu Hazar Yerek Harır. Esmege Çorz Azar İnkar Harır. Bana esi istedikçi. Çigidir Dragina. Esen açki. Sa Hazar Dramir Meyagala Hazar İnkar Harır. Ես երկուսի իրար հետ 3500 էր, եսի հիչ, եսի հիչացել արդեր։ Առաջ եթե կարողանում էի ասենք մի տեղ կնայի, դե մենակ էլեկտրական տրոլեյբուսներով, որ մշտականա, այնքան պետք է սպասել, որ մշտականով կնա, որ տրանսպորտի փող չդամ 100-200 դրամ։ Բժշկի, հիմա վաղը չեմ իսոր, ես բժշկի եմ գնալու։ Ես ու տրանսպորտ կարող եմ ուստել ոչ բան, եթե տաքսիով եմ գնում, ստեղից մինչև Մալայա, կամ մինչև Նաիրի, հիմնական հիվանդանոցները դրանք են իմ համար։ Իսկ տաքսին ինձանից ինչքան կվերցնի։ Ես տաքսում փողը, այդ երեք գնալ գալը, 15 օրվա իմ ուտելիքսը։ Հիմա եթե ես մի աշխատող ունենայի գողքս, ուծե ես վիճակը չտեղզվեր ինձ մոտ։ Փաստորեն ես մենակ եմ։ Ոչ մեկը չունեմ, բետրություն էլ դեռ չգանում, հարևաններ ու հույսին ինչքան կարելի է ապրել։ Ամսի 4-ին 50,000 ստանում եմ, 5-ը 18, 2 18-ը թողում եմ կոմունալի համը, 3,000-ով տեղ պետք է առնեմ, բժշկի պետք է գնա, հաց պետք է առնեմ, ջուր պետք է առնեմ, չգիտեմ։ Այդ չի եղած, մեկ էլ 18,000-ն որ մեկ էլ տեսել, կասեմ դու ապահովված մարդ ես է դեմ կտրել։ Մի կիլո միսը մարդել 2 ամսվա համար, ինչ եք ուզում, 2500 հիմա դարձել է 3000, ախր ես թոշակը ողորմությունը, այնքան որ ապրես, ճուր խմես, հլա հիմա ամառը, մի կերպ ոչինչ, բացումները, կոմունալները պտիտաս, վարես պտիտ մուզես, չվարես պտի մերնես, մի հատ եսքան փոքր 100 դրամանոց հաց եմ առում, երկու օր ուտում եմ, որ ասում եմ այդ երկու օրը յոլադանի ինձ, ասեմ կանաչի պտի վերցնես, ինչ անես, վերցնես թե ոչ, ես չգիտեմ, բր ինձ պետքը, գոնի մի կիլո, դա անսական, մի կիլո բլղուր պետքը, ամեն դեպքում ուսալերծի եմ, բլղուրը դող եմ, կարողա չուտեմ, ասում եմ մի ուտի, ինչի ես ուտում, հիմա ինչ կարող եմ ասում, այն ժամանակ արվում էի, ամեն ինչ արվում էի։ Ես առաջ կարող վերցնում էի 1 կիլոգրամ, որտեղ 2800 դրամ էր, հիմա ես թոշակով կարամ 300 գրամ կարակ վերցնեմ, մի կես կիլո էր միս, ամբողջ ամսվա համար, ուրիշ բան կարող եմ արվում։